А муснякча? Те аз гнаци да си. Евдухан дуржелю ес Феликс, върписи ликан, айс карчки са шарджаз гестов, та ниц дурзга. Իհարկե չեմ հանդուրժի, տիկին Տամարա։ Լիկա մի հատ գնա շորդ փոխի։ Ավելի ճիշտ շոր հաքի։ Ֆելո, քեզ ինչ եղավ։ Ֆելո, ես էս շորիկը միշտ հաքել եմ ու հակնելու եմ ու չեմ պատրաստվում փոխել։ Եվ շատ իզուր, Լիկա ջան։ Ֆելիքս, քեզ դուր կգա, որ մեր բակի սեվաս գեստ քարթանդարները կնոջդ յետևից սուլեն եւ հավայի բաներ խոսեն։ Տիկին Տամարա։ Ի նկատի ունեմ վայրահաչան էլի։ Չէ, իհարկե դուր չի գա Տիկին Տամարա։ Դրա համար Լիկան հիմա կգնա ու շորը կփոխի։ Չէ փոխի։ Կփոխես։ Չէ փոխի, Ֆելո։ Կփոխես։ Չէ փոխի։ Ստիպված կփոխես։ Ես ի՞նչ խիստ ամուսին ես խաղում այդպես։ Ես Լիկայի տեղը լինեի 100% քեզանից կբաժանվեի։ Ասա, ես չէի ուզում սուրճելս նե Լիկայի վրա։ Տամարան ստիպեց։ Արսեն, Լիկան խնդրեց, որ ընկերոջդ փոխանցես, որ իր արարքը անպատասխան չի մնալ։ Խնդրում եմ, չմոռանաս ու կփոխանցես։ Մենք էլ ես վախեցանք էլի։ Արսեն հրաշնա։ Պաստոնը Լիկան հրաչին ասել, ես հիմա ի՞նչ անեմ։ Ինչ պիտի ես պատասխանի։ Չէ, ես հենց շատ ջայլ եմ, որ ես հեռախոսը զանգին պատասխանեմ։ Ֆելո, լավ կլինի պատասխանես, կարող ես լայի համար զանգում։ Հետո չպատասխանելու համար գլխիդ փորձեք չբերես։ Ալո։ Լսիլ Ֆելիքս, սրանից հետո եթե զանգել եմ հեռախոսը չես վերցրել, հաջորդ օրը քեզ ենք վերցնելու։ Վարա ջան, ուղղակի բաղնիկում էի։ Լավ, հիմա իշտում եմ ձեր հայատ։ Հեսա երկու սվետաֆորից կհասնեմ։ Էլայի համար նվեր եմ բերում, որ տաս իրանապես։ Լավ, վարա ջան։ Հա ի՞նչ էր ասում։ Ասում է Էլայի համար նվեր եմ բերել, իչի որ տամտանես։ Զարմանալի մարդ ես, չես կարողանում այդ հրաչին ասես, որ Էլան լավ աղջիկ չի։ Համ հրաչը Էլայից կպրծնի, համ էլ դու հրաչից։ Արսեն, լավ բան ես ասում, գիտես։ Ո՞նց շեյֆայ մեզ քան ժամանակ։ Գնամ հենց տենց էլ ասեմ։ Գնա, ես էլ պատրաստ եմ գնամ սրճարան։ Այսօր պիտի պապայի ընկերոջ աղջիկը հետ հանդիպեմ։ Ես գնացի։ Յո, Ֆելիքս, բարի օրապը։ Լավնա։ Էս ի՞նչ է։ Էսի։ Էսի փափուկ խաղալի կապեր։ Հրապարակից եմ գողացել, որ բերեմ տամ քեզ, որ տասել է։ Ընտիր խաղալիքա, խոսում է, քայլում է, լացում է, օգնեցեք հա գառում, նայ։ Ահ։ Տեսա։ Հրաշ ջան, բայց իրան իսուր ես բերել։ Ինչի՞ ապե լավը, չի։ Դե հարցը իրա մեջ չի, հարցը Էլայի մեջ է։ Լումս միրոպեւ մենակ թողապեր։ Դելո ասատենա ի՞նչ աղա։ Հրաշ ջան, Էլան քեզ արժանի աղջիկ չի ու արժանի չի, որ այսենց մեծ նվերներ ամես իրան։ Այսինքն։ Դե այսինքն Էլան լավ աղջիկ չի։ Լավ աղջիկ չի։ Ասաս իրան, ինձ լավ աղջիկ չի։ Ինչ ես խոսում։ Ինչ ես խոսում արա։ Հրաշ ջան, խնդրում եմ դու մի տակացի։ Ուղղակի Էլան դու ընտանելու աղջիկ չի, Հրաշ ջան։ Ուրեմն լսի քեզ ինչ եմ ասում։ Ես քեզ մի պայմանով հիմա չեմ թաղում, որ դու միչև իրիկուն ինձ ապացուցես, որ Էլան լավ աղջիկ չի։ Եթե քեզ կբռնեմ ու կտանեմ կքցեմ գազանանոցի փղի վանդակ։ Հասկացա՞ր։ Հա։ Լոսը 9-ը։ 9-ը։ Դու ունես միջև իրիկուն ժամանակ։ Հա։ Որը լիքի մոքս ինչ եղավ։
որ այսի փոխտում էլ հնկային այի պապկասում։ Լավելի ասեն, ինչի ես չեզ լսեցի։ Հնսեն ամ նայ, որ զանգումա։ Ընկերոջը շենքի դեմը սպանում են, ինքը անցնում ա ու չի նկատում։ Ալո։ Գիտեք ինչ, մենք նրան չկարողացանք փրկել։ Ո՞նց։ Տենց այդ ջայլամետ, ո՞նց գլուխդ կողեցիր գետնի տակ։ Վելա դու ես։ Չէ, հոգիս ա։ Բարև, Էլա ջան։ Բարև, Էլ ջան։ Էլա ջան, քեզ մի հատ խնդրանք ունեմ։ Էլա ջան, մենակ մեր տանը չէ, որ կանայք են ապրում, մեկ-մեկ էլ դուք մուտքը մաքրեք։ Է, Ֆելիքս ջան։ Չէ, հասկացա։ Ես խնդրանք էր, թե սպառնալիք, Ֆելո։ Խնդրանք էր, Էլա ջան, ուղղակի կներես, մի քիչ կոպիտ ստացվեց, կներես։ Լավ։ Միրոպե, միրոպե, Էլա ջան, իրականում ես քեզ մի հատ էլ խնդրանք ունեմ։ Դու հիշում ես, որ ես քեզ ասացի, որ մի օր քեզ կնկարեմ։ Հա։ Իսկ կլինի, որ այդ օրը այսօր լինի։ Հա։ Հա։ Ֆել, իսկ պարտադիրա, որ ես տեսքով լինեմ։ Հա, Էլա ջան, դիպլոմայինիս թեմայի վերնագիրն ա, էլի, Եվան դրախտում։ Հա։ Էլա ջան, որ խնդրեմ, մի քիչ ուսդ կբացես։ Սենց լավ ա։ Ույնա։ Չո հասկացա, Ֆելիքս։ Ես ինչ է այստեղ կատարվում։ Մի րոպե։ Ես տեսան ինձ շատ ծանոթ ա։ Ինչ որ միտեղ տեսել եմ։ Հա, հիշեցի, Տիտանիկ ֆիլմում։ Տիկին Տամարա, ես ուղղակի էլ այն եմ նկարում, ի՞նչ Տիտանիկ։ Հա, ճիշտ ասում, ես ուղղակի Ֆելոյի բնորդուհին եմ։ Ախ, բնորդուհին ես։ Ուրեմն լսի ինչ եմ ասում, Ֆելիքս։ Հենց հիմա հավաքում ես քո մոլբերտ մուլբուրտները, բնորդուհի մնորդուհիներդ, ու այստեղից Սելին Դիոնոտ նվագում ես, պարզա։ Բայց ես ամեն ինչ այսպես չի մնալու։ Դու երեկոյան հաստատ կհանդիպես Այսբերգի, ես դա քեզ խոստանում եմ։ Չս խոսում օբեր։ Ֆուխրո։ Բայց նկարները քեզ որտեից, Ֆելիքս։ Ինտերնետից եմ քաշել, Հրաշ ջան։ Էլայիս նկարները սաղ աշխարհը տեսել եմ։ Փաստորեն ես ինձ դու զնգացա, որ աշխարհի ամենաուժեղ սնխչին չի կարա տեղը գցի։ Դա Հրաշ ջան։ Դու ես ուզում ես հետ ամուսնանալ։ Որս ինչ լավ բան արիր, Ֆելիքս ջան, փրկեցիր ինձ աղբեր, եկուս մի սոր պսակվելու էի խայտառակլ նեի ծավը տանը։ Շատ մի նեղնի, Հրաշ ջան, ծավ մախր, դե ես շատ ուրախ է, որ քեզ օգնեցի, կներես ես պիտի գնամ, Հրաշ ջան։ Ուրեմն միրոպը, ուրեմն նայելով այդ նկարների ես հասկացա, որ Էլան չի կարա դառնա իմ ընկերուհին։ Բայց նայելով այդ նկարներին, իմ մոտ բնական ցանկություն առաջացավ, որ Էլան դառնա իմ սիրածը։ Դու դրա հետ մոտիկ ես, չէ՞, ապեր։ Չէ, հոտը, հա։ Ուրեմն նա ինչ ենք անում։ Հիմա ես գնում եմ, ես նեղված պայերը մեջիցս անցկացնում եմ ու զանգում եմ քեզ։ Հեղավ։ Լավ է, ապեր։ Խնդրեմ, սա էլ մեր Միքելանջելոն, որի վրձինը չի շրջանցում ոչ մի մերկ մարմին։ Ֆելո, ես լսել եմ, մեջքիս հետևը բնորդուհի ես, հա՞ պապում։ Չէ, ի՞նչ բնորդուհի։ Անցի սենյակ կպարզենք։ Հաստորեն ինձ դավաճանում ես, հա՞, Ֆելո։
Դիկա դամար այստեղ չի, կարող ես այդ խանդոտ կանոչ կերպարիցը դուրս գաս։ Ֆելո, ես չեմ պատրաստվում խանդոտքին խաղալ։ Ես ուզում եմ ուրիշ դեր խաղալ։ Օրինակ Գոր Վարդանյանի դերն եմ ուզում խաղամ։ Դիկա, այդ ինչ ես անում։ Ընտանիք չկա, որ վեջ չլինի։ Ավելի ճիշտ պատերազմ։ Ավելի ճիշտ ճակատամարտ։ Զահար ու մար դավաճան հայվում։ Յոթ հերցեղանի պատվերը պատրաստ է։ Այն բոլորին հարցրել եմ շատ։ Ինչ կա ջահել։ Էդ իմ հետ եք։ Հա, հա, քո հետ եմ։ Գներեք իմ անունը Ռուբենա ու ինձ ջահել մի ասեք, հա։ Ջահել ես ասում, ջահել։ Գլուխը պատին ես տալիս, այ հաստապիս, արի ասեմ, է։ Լավ, ապեր, ես քեզ կզանգեմ, հիմա զբաղված եմ։ Բաներ ասում, ապեր։ Չէ, ուզում եմ ասեի, ինչ կցանկանաք։ Հա, ջահել ջան, կցանկանանք ձեր կաֆեն այսօր փակենք։ Ներողություն, դուք հարկայինից եք։ Չէ։ Այդ դեպքում ինչ եք ուզում մեր սրճարանը փակել։ Ուզում ենք փակենք, որ շեֆիս ծնունդը ստեղ նշենք։ Ահա։ Իս կաֆե տիրուչը ոնց կարանք դնենք։ Ես եմ կաֆեի տերը, ցավը տանեմ։ Հա, ուղղակի բարմենս այսօր աշխատանքի չի եք, է, տենց ես եմ էլի բարմենություն անում իրա փոխարեն։ Շատ անպատասխանատու տղա է, ապառիկների տակ, բան, տենց չեմ ուզում էլի գործից անեմ։ Ինչ ես նայում, վրես թուղթը գրիչ վերցրա մարդու պաֆերը ընդունի։ Աշխատանքից կարող եմ հեռացնեմ։ Հեսա, արշան բարև։ Արս ձերդ քոր չի գալիս։ Չէ, ինչի պիտի քոր գար։ Արշան, ուրեմն սրճարանում մի ժամից մի հատ մեծահարուստի ծնունդ կա։ Երկիչ ա պետք, մեջն է լավ փող գաղտեր։ Ինչքան։ 20,000 դրամ։ Ռուբեն, ու քո կարծիքով 20,000 դրամը լավ փող է, հա։ Արշան, նա եթե չես ուզում կարամ զանգեմ թաթանգա։ Ուղղակի ասացի դու փող աշխատես, էլի մոտիկ մարդ ես։ Լավ, հեսա գալիս եմ։ Զայնես քամին տանի, մասիսին վերանի, ամերու ես համ շատ մոտ, ամենասո արամոտ։ Զայնես քամին տանի, Ռուբ, բա սրանց հյուրերը երբ են գալու։ Ինչ ու տաթը ջան, այս մարդը մենակը ծնունդանելու հյուր չկա։ Հարգելի հայրենակիցներ, ընկերներ, հարազատներ, սեղանակիցներ, վերջի վերջո բարեկամներ, այսօր մեր հովելյարի ծնունդը եւ այս երգը ուզում ենք նվիրել մեր հովելյարին, գնացինք։ Բայց այսօր իմ ծնունդն է մեծացել է նա արդեն, իսկ արժունքն ու նամաստակը թողներ են, թողներ են, որ այսօր ձեր ծնունդն է մեծացել եք դուք արդեն։ Հեյ, ոտված ես, բայց ինչ արած, շարելում ես գազ մուքը քով, ես դուք ես մի միտք է անվերջ, նրության բուղ եք սուր, որ մարդիկ հարազատ, չլգենք ես կյանքան, ծնունդը չնոր Հարգելի հյուրեր, իսկ հիմա այս հաջորդ գեղեցիկ երգը ուզում եմ նվիրել մեր հոբելյարին, մի եղեք պասիվ, գնամ, ցեք, հրավիրում եմ պարարապարակ։ Եկել հավաքվել են քո շուրջ այսօր, հիմա ընկերներ են քո բոլոր, եղին միշտ ուրախ ու բախտավոր։ Արի, արի, չէ որ հիմա պիտի պահես երազանքը քո սրտի, կամաս, կամաս դուրս գանք, ամեն ինչ շատ լավ էր, մնումը հաշիվն էլ ասես, փակենք ու դուրս գանք։ Ձեր հաշիվը փակած է։
Ինչ ասում։ Դու՞ա փակել։ Ես ձեր հաշիվը փակել եմ։ Ես ձեր նման աղա, քեվչի, աղբերների հաշիվը փակել եմ։ Ինչ կերել խմել եք Անուշան։ Ես քո ցավը տանեմ։ Դու իմացի, որ միշտ քո մոտ են գալու։ Հա, էլի ցավը տանեմ։ Մնես լավ բան կանեք։ Միշտ սպասում ենք ձեզ։ Ուրեմն ասեմ, այսօրվա միջոցառմանը ընդհանուր առմամբ ծփնվելա 3.244.000 դրամ։ Դա էլ բաժանում ենք հավասար 3 մասերի, այսինքն ամեկից 1.000.000 դրամ։ Ջան, բայ 244.000 է։ Ասեն ջան, այն էլ հաշիվը, ցավը տանեմ, բայ։ Ոյ, ապրես ռոբո ջան, վերջապես մենք կտեղափոխվենք։ Ես լիկային չեմ էլ ուզում ասեմ, ուզում եմ առակնկալանեմ, վախ։ Բանկի աշխատողների համար ինչ անակնկալ լինի, որ տանեմ ժամանակին շուտ ապարիկներս մուծեն։ Ուրախությունից կպարեն, այդ տաշ։ Ժողովուրդ ջան, կներեք, որ խանգարում եմ, բայց շեֆը ստեղ բան է մոռացել։ Ինչ ապել։ 3.244.000 դրամ։ Ինչ ջան, ես չեմ հասկանում ինչի մասին է խոսքը։ Հա։ Ահա, շաբաշի մասին է խոսքը։ Ահա։ Ես շեֆս, խմա ժամանակ շաբաշտալու 6 սովորություն ունի։ Ես էլ այդ շաբաշը հետ վերցնելու 6 սովորություն ունեմ։ Ու չգիտեմ դրա դեմ ինչ անեմ։ Ան ախպերս, այսօր մեզ լավ ուրախացրեցիր։ Ապեր, բա մեզ։ Մեզ ասիր հիշա։ Ես ձեր զուգարնը որտեղը։ Ուրը տեղը պողում էի, հասի մանը դսվեն եմ։ Ուրը տեղը պողում էի, հասի մանը դսվեն եմ։ Միշտ սեց ալի բարան։